Ադրբեջանը միշտ պատրաստ է եղել Հայաստանի հետ բանակցությունների Ռուսաստանում եւ այլ վայրերում։ 10-ին հայտնել է Ադրբեջանի ԱԳՆ մամուլի խոսնակ Այխան Հաջիզադեն, մեկնաբանելով կողմերի հանդիպման համար հարթակ տրամադրելու Մոսկվայի պատրաստակամությունը։ Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Մարիա Զախարովան այսօր հայտարարել է, որ Մոսկվան պատրաստ է Բաքվի եւ Երևանի ներկայացուցիչներին բանակցությունների հարթակ տրամադրել, նրանց համար ստեղծելով առավելագույն հարմարավետ պայմանները։ Երևանը դեռ չի արձագանքել Մոսկվայից հնչող առաջարկին։ Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, կինը, դուստրը եւ որդին այսօր հրավիրվել են գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն, ցանոթանալու իրենց գույքի առնչությամբ իրականացված ուսումնասիրության նյութերին եւ ներկայացնելու դիրքորոշում։ Դատախազությունը չի հրապարակում, թե նրանց որ գույքն է ենթադրաբար համարվում ապօրինի ծագում ունեցող, ինչ է ցանկանում բռնագանձել կամ ինչ չափի։ Գյումրի համայնքի նախկին ղեկավար Վարդան Ղուկասյանը մեղադրվում է հանցավոր ճանապարհով հողամասերի օտարման մեջ։ Հայաստանում նոր միջուկային էներգիաբլոկների կառուցման շրջանակներում իրականացվում են տեխնիկա-տնտեսական հետազոտություններ։ Այս մասին ֆակտրեի միգրավոր հարցմանի պատասխան հայտնել են Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարությունից։ Նախարարությունից փոխանցել են, որ նոր ատոմակայանի կառուցման վերաբերյալ Հայաստանը բանակցում է մի շարք երկրների հետ, ինչպիսիք են ԱՄՆ, Ռուսաստան, Կորեա, Չինաստան և Ֆրանսիա։ Ամերիկյան հեղինակավոր ընկերություններից մեկը ԱՄՆ կառավարության պատվերով հայկական կողմի հետ համատեղ իրականացնում է տեխնիկա-տնտեսական հետազոտություն։ Ամերիկյան արտադրողների կողմից առաջարկվում փոքր մոդուլային տեխնոլոգիաների վերաբերյալ հետազոտության նպատակն է բացահայտել, թե որ արտադրողի տեխնոլոգիան է առավելապես հարմար Հայաստանի կարիքների բարելավմանը, մանրամասնել են նախարարությունից։ Ըստ պատասխանի, այդ հետազոտությունը նախատեսվում է ավարտել ամենաուշը մինչև հաջորդ տարի գարուն։ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե դե Կոնտինին անդրադարձել է Հայաստանի Հանրապետություն Հնդկաստան ռազմական համագործակցությանը։ Հնդկաստան-Ֆրանսիա կարելի է արձանագրել, որ ժողովրդավարական երկրներ են արձագանքում Հայաստանի կոչին, X-ի միկրոբլոգում գրել է նա։ Նշենք, որ հնդկական IADN լրատվական հրապարակման համաձայն Հայաստանի կողմից Հնդկաստանից զենքի գնման ընդհանուր ծավալը 2024-2025 թվականների ֆինանսական տարում հասել է $600 միլիոն։ Այսօր տեղի է ունեցել Արծիվ գործընկեր 2024 հայ-ամերիկյան համատեղ զորավարժության փակման հանդիսավոր արարողությունը։ Միջազգային խաղապահ առաքելություններում մասնակցության նախապատրաստման շրջանակում հուլիսի 15-ից 24-ը Հայաստանում անցկացվում էր Արծիվ գործընկեր 2024 հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունը։ Ղեկավար կազմը շնորհակալություն է հայտնել անձնակազմին արդյունավետ փոխգործակցության համատեղ անցկացված վարժանքների հաջող իրականացման և փորձի փոխանակման համար։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն այսօր ելույթ է ունենալու ԱՄՆ կոնգրեսում, հուսալով ամրապնդել ԱՄՆ-ի աջակցությունը Իսրայելին, Համասի եւ այլ հակառակորդների դեմ պայքարը շարունակելու համար։ Ինչպես նշում է Associated Press-ը, որոշ դեմոկրատ օրենսդիրների բոյկոտը եւ դրսում սպասվող բողոքի ակցիաները ցույց են տալիս, որ Գազայի ավերիչ պատերազմում Նեթանյահուի կառավարության կոշտ վարքագիծը ճեղքեր է առաջացնում ամերիկյան երկարատև աջակցություն տրամադրելու մեջ։ ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը խոստացել է բանավեճ անցկացնել ԱՄՆ փոխնախագահ Քամալա Հարիսի հետ եւ ասել, որ պատրաստ է նրան դեմ առ դեմ հանդիպել։ Այս մասին գրում է Politico-ն։ ԱՄՆ նախագահի թեկնածուների բանավեճը, որը նախատեսված է սեպտեմբերի 10-ին, կազմակերպվելու է ABC News հեռուստաալիքի կողմից։